Նեապոլ քաղաքում Սան Գրիգորիո Արմանո փողոցի վրա ենք և Սան Գրիգորիո Արմանո հայկական եկեղեցում։ Հարյուրավոր կիլոմետր Հայաստանից հեռու Նեապոլի պատմական կենտրոնի նեղ փողոցներից մեկում գտնվում է մի եկեղեցի, որտեղ պահպանվում է Սուրբ Գրիգոր Լուսավորչի մասունքները։ Եկեղեցին եթե բաց լինի, մտնենք։ Անպայման պետք է մտնենք։ Անունը միտեղ կարդացի՞ր։ Ցուցատախտակի վրա կարդում ենք հետևյալը. Այստեղ պահվում են Սուրբ Գրիգոր Հայի, Սուրբ Գրիգոր Լուսավորչի, 301 թվականին քրիստոնեությունը որպես պետական կրոն հռչակած առաջին երկրի, Հայաստանի Ավետարանչի և Հայ Առաքելական եկեղեցու հիմնադրի մասունքները։ Սուրբ Գրիգոր Լուսավորչի մասունքները, նրա գանգը ամփոփված է այստեղ հատուկ տարայի մեջ։ Ըստ ավանդության, նրա մարմինը թաղված է Արարատյան աշխարհի լեռներում, սակայն դարերի ընթացքում մասունքները սկսել են տարածվել տարբեր ուղղություններով՝ Կոստանդնուպոլիս, Երուսաղեմ և ի վերջո Իտալիա։ Ըստ պատմական աղբյուրների, 8-րդ դարում մի խումբ հայ միանձնուհիներ Կոստանդնուպոլիսից տեղափոխվում են Իտալիա՝ իրենց հետ բերելով Լուսավորչի մասունքների մի մասը։ Այստեղ տեղակայված էր նաև հայկական խաչքար, որը նմանացված էր Ջուղայի խաչքարներին և նվիրված էր Հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին։